Ամերիկի շերտեպուլի շտատեպիս Սայրթաշորիսո գանդարեպիս ագենտոսի USAID-իս ինիտիատիվ իտադա Սամգրլո զմոսվանեցի Սախոմցի խոծ մունեբուլիս ադմինիստացիիս ռեգիոնուլի պրոյեկտեպիս կորդինիրեպիս Ես արի պրոյեկտի, ռոմեր ծիտվալիսներ զագրովիզնեսի դա վինանցելաս, ծիտարեպ իմ բիզնեսերիս ունլեպ ձարիան ձատնգոտեղաշ չարտուլի, չվեն են ռոլի ամ պրոցեսի արիրով, չվ ունդետ ավեխմարը տխոյալաս ապսոլուտուրատ Սաղուբարի իղո, սագրանտո պրոգրամազ է, դա տեկնիկ ուրի դախմարեպիս պրոգրամազ է, դա վեցադետ ագվեղսնա կոնգրետ ուլատամ բիզնեսեպիս արմումադգեն լեպիստույս, թու ռա պրոցեդուր է բիարիս չյենս պրոյեկչի, Հոգորունդա շի ավսոն մատ գանեցխադեպի, Հոգորունդա գանումջով ես տես կոմունիկացիա չյենց պրոյեկցա դա մատ շորիս, ռատա իս միզանի, ռած չյեն մա պրոյեկտ մա դա իսախադա, ռած դարձ ունեբուլի վատրով կամուատ Պրոյեկտի ամերիկի շերտեպուլի շտատեպիս Սայրթաշորիսո գանդարեպիս ագենտոս կորդինատորմա դասավոլեց Սակարթվոշի նյունգզար ջինջի խաձեն ծարադգինա, շոխադրասկոլա մունիցիպալիտետիս ընձիրեդա Սաշուալում է ծարմայուբիդա մոծորուլի ստումրեբի եստրեպոտնեն։